Վարդ վարքի առանձնահատկությունները։ Վարքի ձևավորում ունի նույն կանոնները անկախ այն բանից, թե ինչն է առաջացել խնդրահարույց վարքը, սոցիալական միջավայրը, աչաշակերտի հուզական իրավիճակը, թե որևէ այլ շեղում։ Վարքի փոփոխության հիմունքների իմացությունը տարբեր դեպքերում օգնում է մեզ պարզել միայն նախապայմանն ու արդյունքը։ Աուտիզմով տարապող աշակերտներին հաճախ բնորոշ է զգայական հոգնածությունը, նրանց ֆիզիկական միջավայրի վրա փոքրինչ փոփոխություն էլ կարող է անհանգստություն առաջացնել, հատկապես եթե այդ փոփոխությունը կապված է լուսավորության ավելորդ աղմուկի խառնաշփոթի հետ։ Խնդիրն այն է, որ ուրիշի համար կարող է աննկատ մնալ այն, իսկ այս աշակերտների համար հուզմունք ու ջղայնության պատճառ կարող է դառնալ։ Աուտիզմ ունեցող աշակերտի արձագանքը այս ամենին նման է ցասման արձագանքին, բացառությամբ, որ նրա վարքի նկատմամբ մանիպուլյացիա չէ և կարող է իրականում վնասել իրեն կամ ուրիշներին։ Նման պահվածքը կոչվում է հուզական ծախողում, որպեսզի հարմարվողականությունը հնարավորինս քիչ ցավոտ լինի, պետք է փորձենք փոքր չափաբաժնով սկսել նրա շփումը նոր միջավայրի հետ և աստիճանաբար ավելացնել։ Նոր գրգռիչի նկատմամբ դիմադրության աստիճանական աճը կոչվում է ապազգայունացում։ Եթե չափաբաժնի վերահսկումը անկառավարելի է, օրինակ դասամիջոցին երեխաների աղմուկը շարունակվում է նվազագույնը 5 րոպե, նման դեպքում փորձում ենք աշակերտի համար ստեղծել անաղմուկ գոտի, օրինակ ընդմիջման ժամանակ առաջարկել աղմուկը կլանող ականջակալներ, առաջացնել մի տեղ, որտեղ երեխաները չեն վազում և այլն։ Աուտիզմի ասպեկտրում ծայրահեղ զգուշությամբ է պետք ընտրել աջակցությունը, եթե այդ դեպքում շատ ավելի հեշտ է ընտրել սոցիալական ակտիվ և նյութական աջակցությունը, ապա այստեղ պլանավորման փուլը ավելի շատ ժամանակ կպահանջի։ Երեխայի ջղգրգռումը մտավոր խանգարման ժամանակ հատկապես չափավոր ծանր և խորը դեպքերում ընդհակառակը կարող է հանգեցնել զգայական սովի։ Տիպիկ զարգացում ունեցող երեխաների հետաքրքրասիրությունը բավարարվում է ֆիզիկական գործունեության միջոցով։ Մտածում են սեփական ցանկությունների մասին և արտահայտում այն, ինչը ուզում են, ինչ իրենց հետաքրքրում է։ Ինքնագիտակցություն այս մակարդակում զարգացած չէ, մտավոր սահմանափակումների ժամանակ, ուստի մենք պետք է ընդլայնենք նրանց փորձի շրջանակը տարբեր ձևաչափերով, գույներով, ձայների ռեսուրսներով։ Այս փորձերի ընթացքում մենք կհասկանանք, որ ինչն է նրանց դուր գալիս, ինչն է նրանց հանգստացնում, ինչն է ուրախացնում և այլն։ Անհրաժեշտության դեպքում այս տեղեկությունը կարող է օգտագործվել միայն աջակցման պլանավորման համար։ Ուշադրության պակասի և գերակտիվության խանգարման ժամանակ խնդրի վարքագիծը պայմանավորված է ուղեղային կեղևի ակտիվության անկմամբ, որի արդյունքում աշակերտը փորձում է այն հավասարակշռել շրջակա միջավայրից ստացած խթանների հետ։ Այսպիսով այս ակտիվացնում է չափից ավելի, նույնիսկ չնչին գրգռիչները կարող են հեշտությամբ շեղել նրան։ Եթե ուրիշների դեպքում դա ինքնին է պատահում, ապա այս աշակերտների մեծ ջանքերը պետք մի քանի րոպե կենտրոնանալու համար, քանի որ նրա վարքագիծը ֆիզիոլոգական հիմքեր ունի, մենք պետք է ամեն ինչ անենք նրա խրախուսելու համար, որպեսզի կենտրոնացնի նրա բոլոր ջանքերը։ Այնուամենայնիվ ոչ մի դեպքում չպետք է պատժել անհանգստության համար։ Հիշեք, եթե վարքի փոփոխությունը իրականացնելը հեշտ չէ, ապա պատիժը կհանգեցնի միայն հիասթափության և հուսահատության։ Վարքի խանգարումը զարգացման խանգարում է, երբ աշակերտը բնութագրում է ընդդիմադիր վարքով սադրիչ պահվածքով։ Միշտ փորձելով դիմադրել ուրիշին, համբերությունից հանել, բնութագրվում է ագրեսիվ և պասիվ-ագրեսիվ պահվածքով։ Առանց վարքային միջամտության տարիքին զուգահեռ նրա վիճակը կվատթարանա և կարող է վերածել օրենքի խախտման։ Այսպիսով, որքան փոքր է, այնքան ավելի արագ է պետք աշխատել վարքի ձևավորման վրա, ավելի շատ համբերություն, պրոֆեսիոնալիզմ և ջանքերի շնորհիվ չկա մի իրավիճակ, որը մենք չենք կարող կառավարել վարքի կառավարման ռազմավարության միջոցով։ Ձեր վերաբերմունքը կարող է որոշել աշակերտի ապագան։ Երբեմն նույնիսկ թույլ ակադեմիական հետամնացությունը կարող է հանգեցնել վարքային բարդությունների։ Աշակերտը կարծում է, որ մյուսներն ավելի լավ են տնային աշխատանքը կատարում, քան ինքը, քանի որ հասակակիցների աչքում պահվածքի համար նկատողություններն ավելի քիչ են ազդում աշակերտի ինքնագնահատականի վրա, քան ինչ որ բանից անտեղյակ լինելի արդյունքում ստացած նկատողությունը։ Նրա բարդ վարքը հետզհետե ամրապնդվում է և իրական խնդիրը մնում ստվերում։
Վարքային խանգարում կարող է առաջացնել սոցիալական միջավայրը։ Ցավոք, մեր հասարակության մեջ շատ դեպքեր կան, որ երեխաները տարբեր պատճառներով մնում են ծնողների վերահսկողությունից, ջերմությունից և ուշադրությունից դուրս։ Այս պակասորդները հանգեցնում են վնասակար վարքագծի ակտիվացմանը։ Նրանցից ոմանք փակվում են իրենց աշխարհում և չեն կարողանում սովորել հասարակության կողմից ընդունելի վարք, ոմանք զայրույթով են արտահայտում իրենց ծնողի պակասը, ոմանք էլ ամբողջությամբ փողոցում են հայտնվում, փողոցային կանոններն են սովորում, ողորմություն անում, եթե ես չճնշեմ, ապա կճնշեն ինձ գաղափարախոսությամբ առաջնորդվում։ Նման դեպքերում վարքի կառավարման հիմնական ռազմավարության հետ մեկտեղ մեծ անհրաժեշտ է հոգեբանի ներգրավում, իսկ մեր կողմից առողջ և բովանդակալից հաղորդակցություն նրանց վստահությունը ձեռք բերելու նպատակով։ Հաղորդակցման ամրապնդումը հեշտ է, եթե իմանանք հիմնական կանոնները։ Ոչ մի դատողություն, նրա շրջապատում շատ մարդիկ կան, ովքեր ասում են, որ նա իրեն վատ է պահում, այդպես չի կարելի, այդպես սխալ է, պետք է սովորի, բայց նա ոչ ոք չի լսում, ոչ ոք լուրջ չի վերաբերում նրա ցավին։ Մենք չենք ուզում շահել աշակերտի վստահությունը, նախ և առաջ նա պետք է ընդունենք առանց քննադատության։ Հաղորդակցման ամրապնդումը հեշտ է, եթե իմանանք հիմնական կանոնները։ Ոչ մի դատողություն, նրա շրջապատում շատ մարդիկ կան, ովքեր ասում են, որ նա իրեն վատ է պահում, այդպես չի կարելի, այդպես սխալ է, պետք է սովորի, բայց նա ոչ ոք նրան, ոչ ոք չի լսում, ոչ ոք լուրջ չի վերաբերում նրա ցավին։ Եթե մենք ուզում ենք շահել աշակերտի վստահությունը, նախ և առաջ պետք է ընդունենք առանց քննադատության։ Փորձենք, որ նա խոսի իր զգացմունքների մասին։ Վստահում ենք ձեզ, մենք հավատում ենք ձեզ, ապա նրա կյանքի վերաբերյալ ավելի տրամաբանական պատճառաբանություն կլսենք, քան կարող ենք պատկերացնել։ Եկեք անկեղծ լինենք, ինչու պետք է վստահի երեխան, ով իր ողջ կյանքում խաբում է ինչ-որ մեկին։ Թող իմանա, որ իր ասածը կմնա ձեր մեջ, քանի դեռ դա սպառնալիք չի ներկայացնում որևէ մեկի համար, և ոչ մի դեպքում չեք բացի իր գաղտնիքը, նույնիսկ եթե նրա վրա շատ զայրանաք։ Վարանում է պատմել, ուրեմն նախ դուք պատմեք ձեր մանկության փոքրիկ մեղքերի մասին։ Խոստացել եք լրացուցիչ ժամանակ հատկացնել նրան, հատկացրեք, ինչ գնով ուզում է լինի, և եթե ոչ, անպայման բացատրեք նման պատճառը։ Հարգալից եղեք նրա նկատմամբ, նա իր փոքր կյանքում շատ ավելին է տեսել, քան շատ մեծահասակներ, այնպես որ լսեք, որ ձեր ընկերոջը լուրջ ընդունեք նրա մտքերը, քննարկեք նրա հետ լուծումը և հարցրեք, թե ինչն է նա խնդրում։ Ի լքեք նրան, եթե արդեն սխալներ եք թույլ տվել։ Նրա կյանքը փոխել է երկար և բարդ գործընթաց է։ Հիասթափություն մի ցուցաբերեք, եթե նույնիսկ չնայեք բազմաթիվ փորձերին, միևնույնն է, նա սխալվեց և իրեն վատ պահեց։ Ցույց տվեք, որ դուք անվերապահորեն նրա կողքին եք և միասին հաջողության կհասնեք։ Դրանով նա կվերադարձնի իր հավատը մարդկաց նկատմամբ։ Այս կանոնները կգործեն բոլոր երեխաների համար, բայց դրանք ծայրաստիճան զգուշորեն օգտագործել հատկապես սոցիալապես անապահով աշակերտների հետ։ Ի վերջո պահվածքը կարող է ինչ-որ պահի խանգարել ամենաառաջադեմ աշակերտին կամ ամենահանգիստ ու հավասարակշռված երեխային։ Պատճառը կարող է լինել ամեն ինչ, սկսած ընտանիքում փոքրիկի ծնունդից, վերջապես դպրոցում բռնության դեպքերով։ Վաղ փուլում հայտնաբերված վարքային խնդիրները կարող են նույնիսկ օգնել արագ և հեշտորեն լուծել դրանք։